Գիտեք, նախ այդ վեթինգ հասկացողությունը իմ համար մի քիչ խորթ է, մի քիչ անհասկանալի էր, թե ինչու պետք է վեթինգի ենթարկվեին ու նաև այս տիպի, ու իմ համար շատ անհասկանալի է, թե այդ, որ ասում են ձերբազատվել են, վեթինգի են ենթարկել դատավորներին, արդյոք այդ դատավորները կոռումպացված էին, թե ուղղակի ավելի համարձակ դատավորներ էին և ավելի արդար դատական ակտեր էին կայացնում։ Մասնավորապես իմ ճանաչած դատավորներից, ովքեր որ ԲԴԽ որոշմամբ նրանց լիազորությունները դադարեցվել է, իմ կարծիքով ավելի շատ արդար դատավորներ էին, քան թե ենթակա էին վեթինգի, այսպես ասած։ Նշում են, որ 80%-ով իրականացվել է, քանի որ դատավորները փոխվել են։ Արդյոք դատավոր փոխելով կամ դատավորների կազմը համալրելով։ Գիտեք, դատավորները ուղղակի ավելացել են, դա չի կարող խոսալ այդ վեթինգի մասին, ընդամենը դատավորներ են ավելացել։ Իսկ նորից եմ կրկնում, այն դատավորները, ովքեր որ ԲԴԽ որոշմամբ նրանց լիազորությունները դադարեցվել են, ավելի շատ արժանի էին դատավոր լինելու, քան թե լիազորությունները դադարեցվելու։